Ինչ վերաբերում է հակակոռուպցիոն խորհրդում ուղղակի մասնակցությանը, երբ ցանում եմ, որ մեր հանրային սեկտորի մի բավականին զգալի հատված ցանկություն չի հայտնել կամ ձերբայ մնացել մասնակցությունից այս պրոցեսին, ես կուզենայի երկե, որպեսզի այդ սեկտորը ևս շարունակի լինել մասնակցելու, որտեղ այնտեղ կան բավականին մարմնաց մարդիկ եւ կազմակերպություններ, որոնք փորձառություն ունեն այս ոլորտում, բայց ինչ արած, կա կսա է, ԱԺ-ի ոչ իշխանական խմբակցությունների մասով մերժում ունեք մասնակցությունները կան մերժումներ։ Կարնիստան, թիպ։ Մերջին